Հայաստանի այդ բանակցությունները կշարունակվեն, երբ Երևանն ընդունի Բաքվի պայմանները, Բայրամով լրագիր կետեմը գրում է։ Ցապարների ագնախարար Ջերհուն Բայրամովը Գերմանիայի ագնախարար Անալենա Բերբոքի հետ հանդիպումից հետո կայացած համատեղասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը դանդաղել է, հայտնում է Ինտերֆաքս Ադրբեջանը։ Հայաստանի ոչ կառուցողական և իրար հակասող քայլերի պատճառով կարգավորման գործընթացը դանդաղել է, ասել է նա։ Հայաստանի հետ բանակցությունները կշարունակվեն, երբ Երևանը ընդունի Բաքվի պայմանները, ասել է Բայրամովը։ Ըստ նրա, խաղաղության պայմանագրի համաձայն մենք հայկական կողմին ենք փոխանցել մեր հաջորդ առաջարկները և այժմ սպասում ենք դրանց պատասխանին։ Այն վերադարձ 44-րդ պատերազմից հետո Հայաստանի իշխանությունների գործողությունների հետևանքով Հայաստանի ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունը վտանգված են, փաստ է։ Այն որսունիքը թուրք-ադրբեջանական տանդեմի բաղձանի նպատակն է, եւս փաստ է։ Ուստի երկական անգամ, եւս մեկ անգամ պետք է արձանագրել։ Հայաստանի տարածքային ամբողջականությունը գտնվում է կորցանալու սպառնալիքի տակ։ Մեր երկիրը կարող է դառնալ տարածաշրջանի ամենամեծ անկլավներից մեկը, եթե իհարկե Հայաստանի այս իշխանությունը շարունակի իշխանավարել։ 168 TV, Ռևի Արտաշարի եթերում, ոսելով Փաշնյանի հայտարարած խաղաղության խաչմերուկ նախագծի, դրանից բխող վտանգների մասին, նման տեսակետ հայտնեց Հայաստանի նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը շեշտելով. Խաղաղության խաչմերուկ ասվածը ուղղակի փրփուր է. Ոչ Ադրբեջանը, ոչ Վրաստանը դրան լուրջ չեն վերաբերվում. Եթե Ադրբեջանը, որն այսօր իրական խաչմերուկ է, Վրաստանը, որը նույնպես այդպիսին է, չի օգտագործում խաչմերուկ բառը, Հայաստանի ղեկավարի կողմից այդ բառը կիրառումն առնվազն ծիծաղելի է։ Խաղաղության խաչմերուկի մասին է խոսում մի մարդ, որը չի արել ոչ մի քայլ իր աշխարհագրական դիրքն աշխարհական կապիտալի վերածելու համար, ասաց Հարությունյանը։ Նրա խոսքով, եթե այս իշխանությունը ունակ լիներ դա անել, այդ դեպքում երբեք չէր բանակցի մեղրի երկաթգծի գործարկման համար։ Հարցը մնացնում Փաշյանին, արդյոք ինքը կարող է ներկայացնել հաշվարկներ, որ այդ 42 կիլոմետրանոց մեղրի երկաթգծը Հայաստանին տնտեսապես օգուտ է տալու։ Շեշտում եմ, չի տալու։ Մեղրի երկաթգծի գործարկումը նշանակում է, որ Հայաստանի բյուջեից 150 միլիոն պետք է ներդնենք, որ Ադրբեջանը Թուրքիան իրար հետ կապնվեն։ Այդ երկաթգծի շահագործումը Հայաստանի տարածաշրջանից մեկուսացնելու է։ Մենք նստած տարածաշրջանային մայթեզին նայելու ենք, թե ով ինչ է տանում և բերում, պարզաբանեց Հայաստանի նախկին վարչապետը։ Անդրադառնալով մեղրի երկաթգծի վերաբերյալ, Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչոկի այն հայտարարությանը, Հայաստանը առայժմ հյուսիս հարավ միջանցքի մաս չէ, միջև մա վերջնական դիրքորոշում չեն ձևավորել մեղրի երկաթգծով ճանապարհի վերաբերյալ, Խոսրով Հարությունյանը արձագանքեց. Ինձ համար տարօրինակ է, որ Ռուսաստանը համառորեն բանակցում է մեղրի երկաթգծի շահագործման ուղղությամբ։ Ես ենթադրում եմ, որ Ռուսաստանի այդ մոտեցումը պայմանավորված է նրանով, որ այդ երկրում կարծում են, որ ինչպես Հայաստանի իշխանությունն Արցախը զիջեց, նույն ձևով կարող է հանձնել նաև Սյունիքը թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ուստի փորձում են ամեն գնով իրենց ներկայությունը ապավել Սյունիքում։ Հակառակ դեպքում ինձ համար անհասկանալի է Ռուսաստանի այդքան նվիրվածությունը այդ փոքրիկ 42 կիլոմետրանոց տարածքին, ասաց Հարությունյանը շեշտելով։ Եթե Ռուսաստանն ու Իրանը ցանկանում են կապել Ադրբեջանի և Թուրքիայի հետ, կարող են օգտվել Բաքու-Ղազախ-Իջևան Հրազդան-Երևան ճանապարհից, որը ոչ թե 42 կիլոմետր է, այլ 370-ից ավելի։ Հետևաբար, ավելի շահավետ է տնտեսապես Հայաստանի համար։ Հարությունյանը նաև ավելեց, որ Հայաստանի իշխանությունը հիմա պարտավոր է հրաժարվել մեղրի երկաթգծի շուրջ որևէ բանակցությունից, այն հիմքով, որ այլևս չկա Լաչինի միջանցքը։ Պետք է ասել, որ մեղրի միջանցքը ասված է ինքն իրենով վերացել է Լաչինի միջանցքի վերացումից հետո, ասաց նա։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը կարմիր, ամենաբարձր նախազգուշացումն է հայտարարել Բաքվի համար։ Ադրբեջանը վաղուց հետ ընչում Հայաստանի հարավային Սյունիքի մարզը, որը ոչ վաղ անցյալում քննարկվում էր որպես վայր, որտեղով անցնելու էր Ադրբեջանի կողմից վերահսկող Զանգեզուրի միջանցքը դեպի Նախիջևան, հաշվի առնելով տարածաշրջանում տեղի ունեցող վերջին քաղաքական զարգացումները, այդ թվում 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ադրբեջանական ներխուժումն Արցախ և դրան հաջորդած տարածքի բռնազավթումը, ինչպես նաև Թուրքիայում և Ադրբեջանում տարածված էնդեմիկ ցեղասպանական հայտարարությունը, մեծ ռիսկ կա, որ Ադրբեջանի ներխուժումը կարող է վերածվել ցեղասպանության։ Աշխարհին հիշեցնում ենք, որ ցեղասպանությունը միայն զանգվածային սպանությունների միջոցով չի արտահայտվում, ինչպես եղավ 2023 թվականի սեպտեմբերին Արցախի վերջին բռնազավթման ժամանակ։ Ցեղասպանությունը կարող է արտահայտվել նաև կոտորածի, վայրագության և բնիկ տարածքներից բռնի տեղանման միջոցով, երբ այդ գործողությունների հիմքում ընկած գաղափարախոսությունը ուղղված է ինքնությունն ամբողջությամբ կամ մասնակի ոչնչացմանը, թեև Ադրբեջանի պաշտոնյաները վերջերս իրենց հեռու են պահում Սյունիքով անցնող Զանգեզուրի միջանցքի ծրագրից, այնուամենայնիվ անհանգստանալու մի քանի պատճառ կա։ Արցախի հայկական տարածքի դեմ Ադրբեջանի ագրեսիվ պատերազմից հետո, որը հանգեցրել է հայ խաղ բնակիչների դաժան սպանություններին և գրեթե ողջ հայ բնակության բռնի տեղանմանը, Ադրբեջանը հրապարակայնորեն իր հայացքն է ուղղել Հայաստանի ամենահարավային Սյունիքի մարզին, որը նա համարում իր սեփական տարածք, այն անվանելով արևմտյան Ադրբեջան։
Ամենասարսափելին այն է, որ Ադրբեջանը սկսել է ռազմական ուժեր կուտակել Հայաստանի սահմանների երկայնքով, ներառյալ Նախիջևանի անկլավում։ Այսյալ շաբաթ Ադրբեջանը նաև Թուրքիայի հետ համատեղ զորավարժությունների շարք է անցկացրել, ինչպես որ արել էր 2020 թվականի սեպտեմբերին, Արցախ ներխուժելուց մի քանի շաբաթ առաջ։ Պտանգի այս կարմիր նախազգուշացումները հուշում են, որ Ադրբեջանը պատրաստվելով հնարավոր ներխուժման միաժամանակ փորձում է աբեկել Հայաստանին, որպեսզի վերջինս զեջի տարածքներ և միջանցքի իրավունքները, այդպիսով փորձելով խուսափել ներխուժումից, ասում է հայտարարությունում։ Օրերս Եվրոպայի խորհրդի նիստում ԵՄԱ առաջնորդները, դիմելով Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդերին, կոչ արեցին բարեխաշտորեն մասնակցել բրյուսելյան ձևաչափով բանակցություններին և գործընթացը մինչև տարեվերջ հասցնել ավարտին։ Ուշագրավ է, որ թեև բանակցություններից արդեն երկրորդ անգամ հրաժարվում են մասնակցել ադրբեջանական կողմը, սակայն ԵՄԱ-ն կոչ արեց ոչ թե ասիական Ադրբեջանին, այլ նաև Հայաստանին, հույս ունենալով մինչև տարեվերջ հասնել որևէ փաստաթղթի ստորագրման։ 168 TV RV օրտաշարի եթերում տարածաշրջանային հարցերով փորձագետ, հայկական նախագծի համահիմնադիր Կարեն Իգիթյանը անիրատեսական համարեց Ադրբեջանի հետ որևէ փաստաթղթի ստորագրումը և խաղաղության հաստատումը, որովհետևս նրա Ադրբեջանը Արցախի սահմանին կանգնած իր զորքը, Արցախը ամբողջությամբ օկուպացնելուց հետո տեղակայում է Հայաստանի սահմանին և ցանկանում Հայաստանը մաս-մաս ուտել։ Ադրբեջանը Հայաստանի սահմանների մոտ զորամասերի համար դիրքեր է կառուցում, նրանք պատրաստում են ռազմական գործողությունների ընդդեմ Հայաստանի, այլևը բրյուսելյան հարձակներից ստացել այն, ինչ ուզում էր։ Փաշինյանը Ադրբեջանի մասը ճանաչել ինչպես ամբողջ Արցախը, այնպես էլ Հայաստանից, այսպես կոչված անկլավները, ուստի դա անելով Ալիևին տրվել է առիթ, ինչ որ ժամանակից հայտարարել, իր տարածքներն սկսում ազատագրել, ցույց տալով Փաշինյանի հայտարարությունները։ Ի դեպ, Ալիևը չի բավարարվելու մենի այդ տարածքներով, ասաց Իգիթյանը շեշտելով, ռազմական գործողությունները կանխարգելող գործոն չի կարող լինել, մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի ստորագրման ձգտող Եվրամիությունը, նաև այն պատճառով, որ նա դիտորդներին պատերազմի ժամանակ պարզապես ռազմական գործողությունների վայրից կեռացնի։ Իգիթյանը հիշեցրեց, թե ինչպես ԵՄԱ-ն ՄԱԿ մանդատով օժտված խաղապահներին հեռացրեց Սիրիայից, երբ Սիրիայում ԱԲԿ-շներն անցան ռազմական գործողությունների։ Տարածաշրջանային հարցերով փորձագետի խոսքով, ի տարբերություն ԱՄՆ-ի կամ աշխարհակական այլ կենտրոնի, որոնք ունեն հստակ ազգային շահեր և Հայաստանի հետ հարաբերվում են ելնելով իրենց ազգային շահերից, Փաշինյանն անում է ճիշտ հակառակը, Հայաստանի շահերը մաս-մաս ծախում է այդ կենտրոններին, անուն սեփական իշխանության պահպանման։ Փաշինյանի կառավարությունը շատ վատ ճանապարհ է ընտրել, Հայաստանի ինքնիշխանությունը մաս-մաս սախում է, իսկ սա տանում է դեպի Հայաստանի Սիրիացում։ Սյունիքում պատերազմի վտանգը մեծ է, Ադրբեջանն ու Թուրքիան ունեն իրենց նպատակները, և դրանք ամրագրված են Ալեքսանդրապոլի և Բաթումի պայմանագրերով, ուստի պետք է հասկանալ, որ գործելու են Ադրբեջանն ու Թուրքիան, իսկ մնացած երկրները լինելու են արձագանքողի դերում, փորձելով իրենց օգուտները քաղել այդ վիճակից, ասաց Իգիթյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ելույթ է ունեցել Թուրքիայի Հանրապետության 101-ի տոնակատարության արարողությանը։ Միջոցառման ժամանակ նախագահ Էրդողանն ասել է. Հանրապետության 101-ի կապակցությամբ մենք հատկապես հպարտ ու ոգևորված ենք զգում։ Թուրքիայի Հանրապետությունը հսկայական հարստություն է, որ 1001-ներ շարունակ փոխանցվել է ձեռքից ձեռք, սրտից սիրտ և սերնդե սերունդ։ Էրդողանը հավելել է. Մեր հանրապետությունը, որը հռչակվել է 1923 թվականի հոկտեմբերի 29-ին, այսօր ավարտում է իր առաջին դարը և մտնում երկրորդ դար, որը մենք անվանում ենք թուրքական դար։ Նախագահը շարունակել է հետևյալ խոսքերով. Այսօր Թուրքիայի Հանրապետությունը մի երկիր է, որը հանդիսանում է ճնշվածների հովանավորը տարածաշրջանում և ամբողջ աշխարհում, ինչպես ցանկացել է Ղազին, Կովկասից մինչև Ասիա, Թուրքմենստանից մինչև Պաղեստին, որտեղ կան ճնշված մարդիկ, ովքեր աջակցության կարիք ունեն, հենց Թուրքիան է շտապում նրանց օգնության, բռնում նրանց ձեռքից և ոտքի անում։ Մենք հաստատում դիրքորոշում ունենք Պաղեստինի և Գազայի հետ կապված, ոչ ոք չի կարող ձեռք բարձրացնել նրանց վրա։ Թուրքիայի ղեկավարը նաև հայտարարել է, որ ոչ մի իմպերիալիստական ուժ չի կարող խանգարել Թուրքիայի Հանրապետությանը լինել երջանիկ, բարգավաճ և հաղթանակած։ Իսրայելի զինված ուժերը վաղ առավոտյան օդային և հրետանային ինտենսիվ հարվածներ են հասցրել հյուսիսային Գազային, իսկ իսրայելական զորքերը տանկեր գործի դնելով սեղմել են օղակը դեպի Գազայի հատված։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ վերջին մի քանի օրվա ընթացքում շարունակել են լայնել իր ցամաքային գործողությունը և ավելի քան 600 ռազմական թիրախեղոցել Գազայի հատվածում, որտեղ շրջափակված պաղեստինցիները վառելիքի, սննդի և մաքուր ջրի խիստ պակաս ունեն։ Ըստ ԻՊԲ-ի, իսրայելական կողմը սպանել է տասնյակ ԱԲԿ-շների, որոնք բարիկադավորվել են շենքերում և թունելներում և փորձ են արել արձակվել զորքի վրա։ Պաղեստինյան ԶԼՄ-ների հաղորդմամբ իսրայելի ավիահարվածներից տուժել են Գազայի Շիֆա և Ալ-Քուդս հիվանդանոցները, իսկ պաղեստինյան զինյալները իսրայելական ուժերի հետ բախվել են Գազայի հարավային Խան Յունիս քաղաքի սահմանի մոտ։ Պաղեստինյան համաշարժումը այս բախումների վերաբերյալ մեկնաբանություն չի արել։ Ավելի վաղ Իսրայելը Գազայի արևմտյան հատվածում տեղակայված մարտական տանկերի լուսանկարներ տարածել, իսկ երկրի կառավարությունը կարգադրել է ընդդայնել ցամաքային գործողությունները։ Reuters-ը հաղորդում է, որ այս ընթացքում Գազայում բավական շատ են լինում հեռախոսային և ինտերնետային կապի խափանումները, իսկ Իսրայելի բանակի գործողությունների մասին շատ մանրամասներ չեն հաղորդվում։